Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Դեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 39-րդ նիստը։ Արևմտյան Հայաստանը գահանտի սանա իր դարածքին մեջ աբրոխ բնիկ հայերու բադասխանադուն անգախ կրոնական եւ լեզվական բացկանելու թենը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Սեթա Մելիքյան։ Հայաստանի Հանրապետության Կառավարությունը դեղահանված Արցախցիներու համար բնակարանի ծերբերման աճակցության ծրակիրին՝ BDU G2 միլիարդ դրամ։ Արևմտյան Հայաստանի ամենեն երկար քեդը համարվող ալիսը վերածված է խոդածած տարածքի։ Ուրուգուեի մեջ արևմտյան Հայաստանի Հուբադոս, Պաբլո Թայլանյանի ցավակցական ուղերձը։ Գերդություն նարևմտյան Հայաստանի մեջ, Նախիջևանի օրիորտաց դբրոցը։ Հայաստանի բաժնամշակութային քանսերը՝ Զորած քարեր։ Նոյեմբերի 3-ին դեղի ունեցավ Արեմդյան Հայաստանի Ասկայն Ժողովի 39-րդ նիստը, որոնցում մասնակցային падկամավորներ դարբեր երկիրներէ։ Նիստի օրաագարկին մեջ ընդգրկված էին Ասկայն Ժողովի գանոնագարգ օրենքի մեջ նիստերու վարման ընդթացակարգի փոփոխության մասին առաջարկներ, 2023 թվականին Գայանալիկ Ասկայն Ժողովի ընդրութներու ընդթացակարգի քննարկում եւ ընդթացիկ հարցեր։ Արաչարկներով հանդես եկան Պաբլո Թայլանյան, Սիմոն Դարոնյան, Արաքեշիշյան, Գայանե Տաթևոսյան, Վարչապետ Սեթամելիքյան։ Պատկամավորները որոշեցին քննարկումները շարունակել մինչև Թեգդեմպեր։ Պատկամավոր Ռազմիկ Խաչադրյան առաջարգեց Թեգդեմպերին Գայանալիք 2-րդ գումարման 8-րդ լիա գումարնիստը գայացնել Լիոն Խաղակինի մեջ։ Արաչարքն ընդունվեցավ միաձայն։ Անփոփիչ խոսքով հանդես եկավ Ասկայն Ժողովի նախական Նելի Հարությունյան։ Անփոփելով Արևմտյան Հայաստանի մարդահրավերները խորակիրը գրող Կիդաժոգովը վարչապետ Սեթա Մելիքյան որպես կորզաթիր մարմնի ղեկավար ներգայացուց այն կարևորագույն դերը, որոնք կվերաբերին մասնավորապես կորզաթիր մարմնին։ Հաշվի առնելով հյուրերի ելույթները, արանցնացվան շարք մահացեր, որոնց մեգում վարչապետ Մելիքյան ավելի համաբարփակ անդրադարձավ։ Այն է, Ով ենք մենք եւ ինչու արևմտյան հայաստանի քաղաքացիները չեն ընդալվիր որպես լիարժեք քաղաքացիներ։ Վարչապետը մասնավորապես նշեց. Արևմտյան Հայաստանը 1920 թվականին Նուբար Փաշայի ստեղծած բեդությունն է, որը չնջծվա ձե դեֆակտո եւ դեյյուրե ունի իրավական գարկավիճակ հագարակ անոր, որ մեր հողերն այժմ զավթված են։ Արևմտյան Հայաստանի նահանգներն են Արևելյան Հայաստանը, Ջավախքը, Նախիջևանի եւ Արցախը, որոնք միասին կոչվին Արևմտյան Հայաստան։ 2021 թվականին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ընդունեց օրենք Արևմտյան եւ Արևելյան Հայաստաններու փող հարաբերություններուն վերապեрийալ, ըստ որուն Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը գճանչնա Հայաստանի Հանրապետությունը, որը հրճակվեցավ 1990 թվականի օգոստոսի 23-ին, առանց նախորոշելու սահմաններու հարցը, այս պիսով փաստացի ջանչնալով նաեւ 1991 թվականի Հայաստանի Հանրապետության ղարավարությունը։ Ելույթի ավարտին Վարչապետ Մելիքյան անդրադարձավ Արևմտյան Հայաստան ապրող ոչ հայախոս բնիկ հայտնակցության, նշելով, որ անկախ կրոնական եւ լեզվական պատկանելութենեն Արևմտյան Հայաստանը բاداسխանադույ է անոնց համար։ Հայաստանի մեջ 2023 թվականին Պետական բյուջեով նախատեսված է Արցախի հանրապետության առանցին շրջաններեն դեղահանված ընտանիքերուն համար բնակարանային մատչելիության ապահովման, Պետական աճակցության ծրակիրին ուղղել 2 միլիարդ դրամ։ Այս լուրը հայտնա ձե հայաստանի հանրապետության աշխատանքի եւ ընգերային հարցերու նախարար նարեկ մգրջյան աշքային ժողովի մշտական հանձնաժողովներու համաձայն նիստին։ 2023 թվականին նախատեսված է իրականացնել Արցախի հանրապետության Արанցին շրջաններեն դեղահանված ընտանիքերուն համար փնաղարանային մատչելիության ապահովման pedagan աճակցության միջոցառումը։ Այս ծրագիրին համար 2023 թվականին բյուջեյով նախատեսված է 2 միլիարդ դրամ, ըսաձե նախարարը։ Մի դիգերջ հատви նաև ցերկփերվող կամ գառուցվող քույկի նկատմամբ սեփականության իրավունքի կրացման համար քանծված գումարը։ Արևմտյան Հայաստանը մշտաբես մդահոկը լնալով Արցախի քնակչության խնդիրներով մեծավ մասամբ կզփաղի անոնց իրավունքներու պաշտպանությամբ։ Միջազգային դարբեր հարտակերու վրա գներ գայացվին Արցախահայության խնդիրները, ինչպես նաև այն ռազմական համագործությունները, զորսփրնազավտիջ Ադրբեջան գիրականացնե անոնց նկատմամբ։ Մենք հետևողական աշխատանք իրականացնենք միջազգային ասպարեզի վրա ընդհանուր հայության իրավունքներու պաշտպանության համար։ Նշենք, որ նախորդին մեր գողմե 3 նոր թիմում փոխանցված է Մարդու իրավունքներու Եվրոպական դատարան։ Սեպասիաեն Սկիսբ Արնոգ եւ Սևձով Թափող Արևմտյան Հայաստանի ամենեն երկար քեդը 1355 կիլոմետր երկարություն ունեցող հալիսը Աննախաթեփ Ծավալով գծամքի Քանի որ ճուրին մագարտակը զգալիորեն իճաձ է, քեդը վերածված է խոդածածք տարածքի։ Անցյալ դարից ծմրան ամիսներուն՝ դեղածած արած ցյնի շնորհիվ ղարնան ճուրի հունը հասա ձեր իր քակատնագետին։ Գար ժամանակ, երբ քեդի ճուրն արադորեն գոհսեր քեդին վրա գարուցված բատմագան էերի գամուրջի 18 կամարներու մեջ են, ոչ դեր հիմա գամուրջի հիմնասյները ծածկված են խոդերով։ Երբ կհամեմատենք 7 ամիս առաջը ստացված լուսանգարը վերջին օրերը լուսանգարին հետ, ավելի հստակ կթարնա երաշտին բացկերը։ Այս փնաբահպանական լուրջ աղեդ է, որում պետք է դալ հստակ քնահատական, եւ փնաբահանները պետք է զբաղին այս խնդիրով, քանի որ հավանական է, որ կեդի ծամկելուն բաճյարը միայն համաշխարային դակացումը չէ։ Իրանի Շիրազ քաղաքի մեջ Իսլամական բեդուցիոն խնփավորման գոմը իրականացված Ահապեկչուտենեն յետք Ուրուգուեի մեջ Արեմդյան Հայաստանի Հանրապետության Հուբադոս Բարոն Փաբլո Թայլանյան Մոնտեվիդեոյի մեջ Իրանի թեսպանադան ցավակցություններու Մադյանի մեջ իր ցավակցությունը հայտնadze գադարվածին արխիվ Ցավակցական խոսքին մեջ Բարոն Փայլանյան նշած է Փարփարոսությունը երբեք չէ ողջունված մեր ժողովուրդներուն կողմէ Այսօր մեզի համար այլ սկո օրե Քանի որ Շիրազի ゾհերը նաև մեր ゾհերն են հազարամյակներու մեր համերաշխությունն ու եղբայրությունը পিডի շարունակվին ոչ մի չեվ աշխարի վերջը որբես Իրանի իսլամական հանրապետության բարեգամ եւ որբես արևմտյան հայաստանի հանրապետության հյուբադոս այսօր ես ամուր գքրգեմ Իրանի ողջ ժողովուրդը Պաբլո Թայլանյան Նախիջևանի օրյորտած Թբրոցը, որը աշտոնաբես գոչված է Վարդանանց Թբրոց, հայկական օրյորտական հոգևոր գերտական հաստատություն էր Նախիջևան քաղաքի մեջ։ Օրյորտած Թբրոցը ծածված է 1872 թվականին։ Գործած է Նախիջևան քաղաքի մեջ գտնված Սուրբ Գևորգ Եգերեցվոգից։ 1885-ին, 1886-ին և 1896-ից 1905 թվականներուն դարբեր բաժաներով փակվաձե։ Գրտօջախը կորզած է մինչև 1914-15 թվականները։ Ըսկիսը եղած է Միաթաս, այնուհետև tartozած Երկթասիա դբրոց։ 1913 թվականին tartozած է 5-ամյա Երկսեր դբրոց։ Յուղական ճուրդարի այնտեղ հաջողած են 50-ից 190 աշագերտ։ Զորած քարեր հայտնի գารույցը գտնուվի Սյունիք մարզի Սիսիան քաղաքի մոտ։ Այն գարելի է համարել Հայաստանի մեջ գտնվող այն եզակի բាតմամշակութային գառույցներեն, որոնց շուրջ կբ դին բազմատիվ վարգացներ։ Հայաստանի ղարավարության որոշման համաձայն հուշարձանը գոճված է Ղարահունջ, ավելին հուշարձանը pédagogan որոշ맘 հաստատված է որբես աստղաթի դարան։ Pedagogan որոշումը հաստատված է 1990-ականներուն՝ Հեդազոդոխ Ագատեմիգոս Բարիս Հերունիի գդարած Բեղումներու Արտյունկով։ Բարիս ունի իր աշավախումբին հետ միասին առաջ քաշած է հուշարցանի հնարավոր 3 կորձարույթները ըստ անոր զորած քարեր հուշարցանը առաջին հերթին եղած է հեթանոսական հայաստանի առ քաղավոր աստուձո եւ անոր օկնական քիրի քիտության եւ արվեստի հողանավոր դիր աստուձո նվիրված դաջարը այն եղած է հզոր եւ զարգացած աշխարհի դարան նաեւ համալսարան Զվիցերյացի քիտնական Հլայներ, Եվրասիական աշխագիտական միության նախակահ Ռուս պրոֆեսոր Բոչկարիով եւ Բարիս Հերունի ուսումնասիրություններով հիմնվ рай եկած են այն եզրակացության, որ Զորած քարեր հուշարձանը 7500 տարեկան է եւ գահանտի սանա աշխարի մեջ առաջին եւ հնագույն աշքաթի դարանը։ Այժմ Միյասին ունգընտրենք հայ ժողովրդական այսօր շափատ եղնիր երկը։ so the sharp Ասկաններ մեր այսօրվան լրահոսը։ Ո՞նց նոր հանդիպում մնացեք բարիավ։